Այսպիսով հարգելի գործընկերներ, քվեարկության է դրվում ազգային ժողովի 2021 թվականի նոյեմբերի 16-ին գումարվող հերթական նիստերի օրակարգի նախագծի երկրորդ բաժին ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 58 դեմ 0 ձեռնապահ 0 որոշումն ընդունվել է։ Արգելի պատգամավորներ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 53-րդ հոդվածի համաձայն ազգային ժողովի պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/5-ը պաշտոնական գրությամբ առաջարկել է հասարակական հետաքրություն ներկայացնող ռազմագերիների, պատանդների, անհայտ կորածների եւ պահվող այլ անձան ճակատագրի պարզման եւ հայրենիք վերադարձնելու խնդիրները հրատապ թեմայով քննարկումն անցկացնել ԱԺ ՓԱԿ նիստում։ Այս առաջարկը մենք կարող ենք ընդունել պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ ընդունված որոշմամբ։ Եվ այսպես քվեարկության է դրվում հասարակական հետաքրություն ներկայացնող ռազմագերիների, պատանդների, անհայտ կորածների և պահվող այլ անձանց ճակատագրի պարզման և հայրենիքի վերադարձնելու խնդիրները հրատապ թեմայով քննարկումը ՓԱԿ նիստում անցկացնելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 61 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Հարգելի պատգամավորներ, այս հարցի կապակցությամբ ունենք ևս 1 որոշում ընդունելու անհրաժեշտություն, առաջարկում է հարակից զեկուցման հնարավորություն տալ իրավասում արմինների ներկայացուցիչներին։ Եվ այսպես ևս 1 քվեարկությանը դրվում հասարակական հետաքրություն ներկայացնող ռազմագերիների, պատանդների, անհայտ կորածների և պահվող այլ անձան ճակատագրի պարզման և հայրենիք վերադարձնելու խնդիրները հրատապ թեմայով քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 62 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է, օրակարգը հաստատվեց, կարող ենք սկսել աշխատանքները։ Այսպիսով, հարգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված հանրային ծառայության մասին օրենքու փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատար Զարեհ Սինանյան, համեցեք պարոն Սինանյան, կենտրոնական ամբիոնի մոտ։